Շնորհակալություն, պարոն Դավթյան, իմ հարցը վերաբերում է ամբողջ դատախազական գործունեության համակարգի մի քանի խնդիրներին և մի քանի հարցից է բաղկացած։ Դուք ձեր տարեկան զեկույցի մեջ մտահոգություն եք հայտնում, որ քնչական մարմինները քնչական գործողություններ իրականացնելիս հույսը դնում են օպերատիվ տեղեկատվության վրա և չեն օգտագործում քնչական գործողությունների ամբողջ գործիքակազմը։ Կա նաև խնդիր այն կապակցությամբ, և սա նշված է եղել նաև մարդու իրավունքների պաշտպանի զեկություն, որ քնչական մարմինները դատավարության կողմերին չեն ներկայացնում իրենց ամբողջական իրավունքների և պարտականությունների մասին տեղեկատվություն, չեն հրաժարվում են երբեմն տրամադրել փաստաթղթեր, և սա խնդիր է ստեղծում արտար դատաքննության առումով։ Եվ հարցս հետևյալն է. Ինչու դատախազությունը չի կարողանում արդյունավետ դատախազական վերահսկողություն իրականացնել այս հարցերի կապակցությամբ և ինչու դատախազությունը չի տալիս քննիչներին ցուցումներ, որոնք կարող են արդյունավետ լինել քնչական գործողությունների իրականացնելիս, որպեսզի հույսը չմնա միայն օպերատիվ տեղեկատվության ստացման վրա։ Մյուս երկու հարցերը սարձագանքում, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգին Սամսոնյան, ինչպես արդեն բազում առիթներով եմ ասել, մեր գործունեությունը այդվում ազգային ժողովի ներկայացվող հաղորդումը բացարձակ անկեղծ մեր աշխատանքի արդյունքներն են։ Այո, այդ անկեղծության արդյունքն է նաև ձեր կողմից մատնանշված, մեր կողմից նշված համապատասխան խնդրի բարձրաձայնումը։ Այդ խնդիրը ավանդական, այսպես շատ վաղուց եկած, ցավոք այս պահին էլ առկա, բայց ավելի քիչ տեմպերով խնդիր է։ Իսկ ինչ միջոցներ է ձեռնարկում դատախազությունը։ Դատախազությունը նման յուրաքանչյուր դեպքում վստահ եղեք, գործադրում է օրենքով նախատեսված իր բոլոր գործիքակազմը։ Մասնավորապես, եթե կայացվել է ապօրինի որոշում, ապա այդ որոշումները վերացվում են։ Դուք հաղորդման մեջ կգտնեք բազում վիճակներ և թվերը, օրինակ 2019 թվականի ընթացքում քննիչի կամ հետաքննության մարմնի աշխատակցի քանի որոշում է վերացվել դատախազի կողմից։ Հազարավոր ցուցումներ են տարվա ընթացքում դատախազների կողմից տրվում հետաքննության նախաքննության մարմիններին իրենց որոշակի գործողություններ կատարելուն պարտադրելու ուղղությամբ։ Անբարեխիղճ կամ կարգապահական խախտում թույլ տված հետաքննության նախաքննության մարմիններին պատասխանատվության ենթարկելու բազմաթիվ միջնորդություններ են ներկայացվում նրանց վերադասներին։ Ընդհուպ, հետաքննության նախաքննության մարմնի աշխատակցի կողմից առերևույթ հանցագործության դեպքի վերաբերյալ հարուցվում է համապատասխան քրեական գործ և դրա վկայող թվերն էլ ունենք հաղորդման մեջ, որոնցով իրականացվում է նախաքննություն, նաև բարձրացվում է իրավապահ մարմինների այլ աշխատակիցների քրեական պատասխանատվության խնդիրը։ Ինչ վերաբերում է իրավունքների պատշաճ պարզաբանմանը, սա սուր պարտականությունն է վարույթ իրականացնող մարմնի, և ես չեմ հիշում մեկ դեպք, երբ որևէ դատավարության մասնակից մեզ խնդիր բարձրացնի, որ իր իրավունքները պատշաճ չեն պարզաբանվել, որի արդյունքում խախտվել է իր իրավունքը, և դատախազությունը համարժեք արձագանքած չլինի դրան։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, ես իհարկե հասկանում եմ, որ ինչու չեն կարող քննիչները օգտագործել քնչական ամբողջ գործիքակազմը, որտեղ այստեղ կարող է լինել մասնագիտացման հարց, կոմպետենտության հարց, գիտենք նաև համակարգի բազում խնդիրների վերաբերյալ, բայց ինձ համար մեծապես զարմանալի է, որ այո, լինում են դեպքեր, երբ չեն տեղեկացնում մարդուն իր իրավունքների և պարտականությունների վերաբերյալ, և ես ուզում եմ հասկանալ, ինչումն է խնդիրը սամիտումնավոր կարող է արվել, կամ ոչ միտումնավոր է, կամ քննիչը ժամանակ չունի, սրանք հարցեր են, որոնք համակարգում կարող են ստեղծել խնդիրներ։ Եվ խնդրում եմ հետևյալ երկու հարցին պատասխանել, վերջին ժամանակներում լինում են շատ հայտարարություններ, որոնք կարող են ոտնահարել մարդու անմեղության կանխավարկածի իրավունքը, և սա դառնում է արդեն օրինաչափություն, և երբևէ ձեզանից չեմ լսել որևէ հայտարարություն, որ օրինակ գործի օբյեկտիվ բազմակողմանի քննության շահերից ելնելով, դուք դատապարտեք դա, և երկրորդը ներեցեք ավելացնում շատ արագ, մենք նաև ականատես ենք եղել, որ դուք լրատվամիջոցների նկատմամբ ճնշումներ եք գործադրել տեղեկատվության աղբյուրի բացահայտման վերաբերյալ, և դրա լավագույն օրինակն է, օրինակ, ժողովուրդ օրաթերթը, որը դիմեց վերաքննիչ դատարան և պաշտպանեց իր տեղեկատվության իրավունքը։ Այս հարցերին շնորհակալ կլինեմ, Անդրա։ Շատ կարճ ժամանակ է ձեր բովանդակային հարցերին անդրադառնալու համար, բայց խնդիրը կոնկրետ քնչական գործողությունների դա համակարգային չէ, դա ըստ էության լոկալ բնույթ կրող խնդիր է, դա ամենատարբեր պատճառները կարող է ունենալ, և մասնագիտական պատրաստվածություն, և անբարեխիղճություն, որոնցից յուրաքանչյուրին համարժեք, ինչպես արդեն ասացի,
արձագանքներ տրվում են։ Հայտարարությունները, որոնք արմեղության կանխավարկածը կխախտեն, ինչպես արդեն առիթ ունեցել եմ դրան անդրադառնալու, այդ խնդիրներին պետք է անդրադառնա դատարանը, եթե որևէ մեկը գտնում է, որ իր անմեղության կանխավարկածը խախտվել է։ Դա է մեր երկրի իրավակարգավորումը եւ իրավական պրակտիկան։ Լրատվամիջոցի նկատմամբ որևէ պարագայում իմ կողմից հատկապես չի կարող ճնշում գործադրվել։ Մենք հարուցել եւ քննում ենք քրեական գործ նախաքննության գաղտնիքը հրապարակելու վերաբերյալ։ Նախաքննական գաղտնիքը օրենքով պաշտպանվող ինստիտուտ է։ Եվ այդ քրեական գործի շրջանակներում տվյալներ են ձեռք բերվել լրագրողի կողմից այդ գաղտնիքը հրապարակելու մասով։ Եվ այլ բան, քան նախաքննական մարմնի կողմից այդ կապող ուղղակը հայտնաբերելն է, չէր կարող ձեռնարկվել, այսինքն վարույթ իրականացնող մարմնի օրենքով սահմանված պարտականությունն է ձեռնարկել օրենքով սահմանված բոլոր միջոցները հանցանքը բացահայտելու համար։ Իսկ հանցանքը պետք է բացահայտվի։ Հակառակ պարագայում տպավորություն կլինի, թե ասենք ոչ նախաքննական գաղտնիք, պետական հույժ գաղտնի տեղեկությունը, եթե օրինակ հրապարակվի լրագրողի կողմից, ուրեմն պետք է համարենք, որ այստեղ անելիք չունենք, իսկ եթե որևէ պարզ քաղաքացի մի օր կհրապարակի, այդտեղ ամբողջ գործիքակազմը պետք է կիրառենք։ Սա կարծում եմ ընդունելի մոտեցում է։